Հանրային ծառայությունների որակաբարելավելու եւ ավելի մաքուր շրջակա միջավայր ունենալու ծրագիր Հայաստանի երկու խոշոր քաղաքներում՝ Եվրամիության աջակցությամբ Դաշին քանուն կայուն եւ Կանաչ կառավարման ծրագրով Գյումրիում եւ Վանաձորում ներդրվում են քաղաքաշինության, հանրային տրանսպորտի եւ աղբի կառավարման նոր մոդելներ։ Նախատեսվում է էլեկտրական ավտոբուսների ձեռբերում Վանաձոր եւ Գյումրի քաղաքների համար միասնակ անտոմսային համակարգի ներդրում, ինչպես նաեւ աղբանության համար նոր աղբարքերի ձեռբերում և աղբանության կառավարման էլի ծրագրի մշակում։ Քաղաքներում կավելանան նաև էլեկտրական լիցքակայանները։ Ծրագրով Վանաձորն ու Գյումրին ստեղծելու են աշխարհագրական տեղեկատվական համակարգեր։ Գործիքները կիրառելով համայնքապետարանի աշխատանքը մոտ 40-50% կթեթևանա, յուրաքանչյուր քաղաքացի կարող է իր հարցերի պատասխանը ստանալ առանց դիմելու համայնքապետարան, և նաև գլոբալ առումով քաղաքի կառավարման, հողային ֆոնդերի կառավարման, մեծ կառուցապատման ծրագրերի կառավարման համար այս ամենը շատ կարևոր է։ Էկոլոգիապես մաքուր հանրային տրանսպորտի կիրառումը ծրագրի կարևոր բաղադրիչներից մեկն է։ Հայաստանի Հանրապետությունն էլ է ձգտում ունենալ էկոլոգիապես հրակայուն տրանսպորտ, և գործող օրենսդրությունը, կարգավորումները, որ գործում են այս պահին, մրցութային տարբերակները, հենց առավելությունը տրվում է Կանաչ տրանսպորտին։ Վանաձորի և Գյումրի ենթակառուցվածքները բարելավում են լեհական օրինակով։ Պիլա քաղաքի փորձով Հայաստանի երկու քաղաք իրականացնում է նորարարական քաղաքաշինություն։ Պիլան ունի 74,000 բնակիչ։ Մենք ձգտում ենք, որ այն դառնա սմարթ և էկոքաղաք, և ուրախ ենք, որ կարող ենք մեր փորձը ներկայացնել հայ գործընկերներին։ Ենթակառուցվածքների զարգացումը նպաստում է բնակչության կենսամակարդակի բարձրացմանը։ Դաշին քանուն կայուն և Կանաչ կառավարման ծրագիրը մեկնարկել է 2021 թվականին և կավարտվի 2024-ին։ Բրյուր Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։